Ողջույն ընկերներ, ես Գյուլումյան Մարգարիտան եմ, Excelist ընկերության ներկայացուցիչներից մեկը։ Excelist ընկերությունը համացանցում հանդես է գալիս Excelist.am կայքով, Excelist Training Center Facebook-յան էջով, Excelist Club for Data Analysts Facebook-յան խմբով, MS Excel Online Lessons YouTube-յան ալիքով, Excelist Club Telegram-յան ալիքով և թվային սերունդ նախագծով։ Այսօր ուզում եմ միասին PowerPoint-ի գործիքի օգնությամբ լուծենք հետևյալ խնդիրը. ինչպես մեկ սյունից բաղկացած ինֆորմացիան վերածենք մի քանի սյունից բաղկացած բազայի։ Ինչ ենք անելու դրա համար։ Նախ վերադառնամ վաճառքներ էջ, կանգնեմ այս սյան վրա, ցանկացած վանդակում, որը պատկանում է այս բազային, գնամ Data menu և ընտրեմ հարցման հետևյալ տեսակը, որը կոչվում է From Table Range։ Քանի որ PowerQuery-ին ճանաչում է անվանակոչված տիրույթներ կամ խելացի աղյուսակներ, որոնք իհարկե անուն ունեն, ապա այն ինձ առաջարկում է իմ ստատիկ աղյուսակը դարձնել խելացի, ես նրա հետ համաձայնում եմ և ասում եմ, որ իմ աղյուսակը վերնագրային հատված ունի, այն կոչվում է column 1, OK կոճակով դա հաստատում եմ։ Եվ մի քանի վայրկյանի ընթացքում մենք հայտնվում ենք PowerQuery Editor-ում, որպեսզի կարողանանք մի քանի գործողություն անելու արդյունքում ցանկալի արդյունքին հասնել։ Ինչ է պետք անել այստեղ։ Եթե նկատում եք, մեր առաջին սյան մեջ յուրաքանչյուր վանդակում ինֆորմացիան բաժանվում է իրարից ստորակետով։ Գրված է date ամսաթիվ, այնուհետև գալիս է ամսաթիվը, branch մասնաճյուղ, մասնաճյուղի անվանումը, product ապրանք և ապրանքի տեսակը։ Հիմա մենք պետք է առանձնացում կատարենք, այն բաժանենք երկու սյան։ Դրա համար մեզ կօգնի split column հրամանի by delimiter ենթահրամանը, որը առաջարկում է ստորակետով անջատել ինֆորմացիան, մենք համաձայնում ենք, սակայն մեզ պետք է ընտրել առաջին տարբերակը leftmost delimiter, ապահովության համար ենք սա անում։ Եթե հանկարծ բացի մեկ ստորակետից մենք էլի ստորակետներ ունենանք, ապա այս բաժանումը կկատարվի միայն հետևյալ կերպ։ Մեր date-ից հետո ինֆորմացիան կառանձնանա և կգնա երկրորդ սյուն և ավելորդ սյուներ չեն առաջանա։ OK կոճակով սա հաստատեցինք։ Արդյունքում ունենք երկու սյուն, և եթե ուշադիր նայենք առաջին սյանը, կնկատենք, որ դա մեր ապագա աղյուսակի վերնագրային հատվածն է։ Այսինքն մենք հիմա մի քանի քայլ պիտի կատարենք, որպեսզի կարողանանք այս վերնագրերը բերենք սյունյակների համար դարձնենք։ Ինչ պիտի անենք։ Գնում ենք Add Column menu և սեղմում ենք հետևյալ կոճակին Index Column։ Ասեմ, որ առհասարակ PowerQuery-ին համարակալումը, ինդեքսավորումը անում է ոչ թե 1-ից, այլ 0-ից։ Այդ պատճառով այստեղ, երբ որ սեղմում ենք անմիջապես index column-ին առանց դրա ենթահրամաններից օգտվելու, մեր առաջին տող սկսվում է 0-ից։ Այս սյունը, որը դուք հիմա տեսնում եք, օգնելու է մեզ խնդիրը լուծելու համար, սակայն այն վերջնական արդյունքի մեջ չի մտնելու, այսինքն երբ որ այն իր նպատակին կհասնի և խնդրի լուծմանը կօգնի, մենք այն կջնջենք։ Այժմ պիտի անենք հետևյալը. մենք պիտի անենք այնպես, որպեսզի հասկանանք, թե որ հատվածից սկսած է ինֆորմացիան փոխվում։ Այսինքն, եթե նայենք առաջին տողում գրված է date, և հետո հաջորդ date-ը գալիս է 7-րդ տողից, այնուհետև 13-ից և այլն։ Որպեսզի դա անենք, այս անգամ նոր մեթոդի կդիմենք, կգնանք, կսեղմենք conditional column, պայմանական սյուն, և կասենք, որ եթե column 1, որի մեջ գտնվում է մեր վերնագրային հատվածը, արժեքը հավասար է date, ապա պետք է հասկանանք, թե ինչ արդյունք ենք ուզում ստանալ։ Կընտրենք select column և կասենք, որ մենք կստանանք և ուզում ենք ստանալ ինդեքսյան արժեքը։ Հակառակ դեպքում, եթե հավասար չէ date-ի, մեզ անհրաժեշտ է ստանալ null։ Իհարկե շատերը հիմա սա կնմանեցնեն հենց Excel-ի if ֆունկցիային, որը հրաշալի ֆունկցիա և շատ խնդիրների լուծման ժամանակ օգնում է։ OK կոճակով սա կհաստատենք և արդեն ունենք նոր custom սյուն, որտեղ որ երբ ծրագիրը տեսավ PowerQuery-ին տեսավ date հավասար լինելու դեպքում գրեց արժեքը այն ինչ որ ինդեքսում է գրված, հակառակ դեպքում գրեց null։ Հիմա մեզ պետք է այս null-երը վերածել դրանից վերևում գտնվող արժեքի, դրա համար կտեղափոխվենք Transform menu և արդեն մեզ քաջ ծանոթ հրաման Fill down։ Ահա, մենք կարող ենք արդեն այս index սյունը ջնջել, անենք աջ քլիկ Remove։ Հիմա մեզ անհրաժեշտ է արդեն անել pivot column, որպեսզի մենք կարողանանք բաժանել մեր սյուները և ստանանք մեր վերջնական արդյունքը։ Ինչ է պետք անել դրա համար։ Նշենք առաջին սյունը, սեղմենք pivot column, այստեղից ասենք
որ ընտրում ենք երկրորդ սյունը, այսինքն պիտի հասկանանք, թե որն է values column-ը, դա երկրորդն է, և ընտրենք այստեղից այն տեսակը, որը կոչվում է don't aggregate, ինչի համար ենք դա ընտրում, քանի որ մեզ անհրաժեշտ չէ ինչ-որ տեսակի մաթեմատիկական գործողություն անել, գումար հաշվել, քանակ հաշվել, մինիմալ արժեք, մաքսիմալ արժեք, մեզ պետք է, որպեսզի մենք արժեքները ստանանք այն տեսքով, ինչ որ կա այժմ մեր բազայում։ OK կոճակով հաստատենք և ահա մեր արդյունքը պատրաստ է։ Մենք կարող ենք արդեն այս մյուս custom column-ից նույնպես ազատվել, անելով աջ քլիկ, remove, և վերջին քայլով մեզ անհրաժեշտ է ճիշտ որոշել մեր սյուների ֆորմատները։ Այստեղ ունենք ամսաթիվ, այսինքն այն պիտի տրամաբանորեն լինի date ֆորմատով։ Ունենք մասնաճյուղ, product, դրանք պիտի լինեն տեքստային ֆորմատով, ինչպես որ բան, և թվային արժեքները, այսինքն quantity, քանակ, price, արժեք և revenue, եկամուտ, պիտի լինեն whole number կամ ամբողջ թիվ, կանենք աջ քլիկ, change type և այստեղից կընտրենք whole number տարբերակը։ Այժմ մեր ցանկալի աղյուսակը պատրաստ է, մեզ մնում է ընդամենը մեր հարցմանը գեղեցիկ անուն տալ, օրինակ գրենք վաճառքներ, sales, և home menu-ից սեղմենք close and load to տարբերակ, այստեղից կարող ենք ընտրել table, որպեսզի տեսնենք վերջնական արդյունքը աղյուսակային տեսքի աղյուսակի ձևով։ OK կոճակով սա հաստատենք և ահա, տեսեք, մեր արդյունքը պատրաստ է։ Սա հետաքրքիր հնարք էր, որը իհարկե կատարեցինք արդեն մեզ հայտնի PowerQuery հզոր գործիքի միջոցով, և եթե այս ամենը ձեզ հետաքրքրեց և դուք էլի նոր բաներ եք ուզում սովորել, ապա ձեզ խորհուրդ եմ տալիս այցելել մեր կայք, այն կոչվում է Excelist.am, այստեղ կա դասընթացներ բաժինը, դուք կարող եք ընտրել ձեր կողմից նախընտրելի դասընթացը, օրինակ PowerQuery in Excel, հասկանալ այն ինչ ֆորմատով է անցկացվում, հասկանալ քանի դասաժամից է բաղկացած, ինչ տևողություն ունի, կարող եք այստեղ տեսնել մեր ուսումնական պլանը ըստ յուրաքանչյուր դասի, և եթե իհարկե այս ամենը հավանեք, սեղմեք գրանցվել կոճակին։ Իսկ այսօրվա համար այսքանը, շնորհակալություն եմ հայտնում ուշադրության համար, կհանդիպենք։